Ու քայլում եմ ես նոր Երևանով, առոյիկ աչքաբաց իմ տղայի հետ։ Հազար ծանոթի բարև եմ առնում Այգեստանից մինչ Ծիծեռնակաբերդ։ Նայում է տղաս իր շրջապատին ու մեծին վայել հարցեր է տալիս. Ով է այս նուրը նկարել պատին, այս շենքը հայրիկ քեզ դուր է գալիս, ով է ծառերն այս տնկել մայթերին, այս ճամփան այսպես մեզ ուր է տանում, պատասխանում եմ բոլոր հարցերին ու տղաս հանգիստ գլխով է անում, սակայն հայացքը հառելով հեռուն դառնում ու նորից ինձ հարց է տալիս, հայրիկ, եղել ենք այսքան տեղերում, բոլոր տեղերում եղել ենք, հայրիկ, ինչու մի օր էլ չենք գնում Մասիս։ Ինչ պատասխանեմ ես նրա հարցին, կամ ինչպես խոսեմ, որ ինձ հասկանա, գլուխը դրել ամպեղեն բարձին, ննջում է կարծես Մասիսը հիմա, տղաս, մեր քաղաքը այնպես է աճում ու բարձանում է մեր քաղաքն այնպես, որ Մասիս գնալու էլ կարիք չկա, բռնած նոր բախտի ճանապարհը նոր ինքն իր ոտքերով նա մեզ մոտ կգա, և տղաս նորից գլխով է անում, հասկանում է ինձ, թե չի հասկանում, այդ չեմ իմանում, բայց մի բան կյանքում ես հաստատ գիտեմ, այնտեղ, որտեղ ես եղել եմ մտքով, այնտեղ իմ տղան ման կգա ոտքով։ Սիրելի հայրենակիցներ, ես խնդրում եմ, եթե կարելի ես ծափարությունները հազարապատկենք, էլ ավելի առատ դարձնենք ու դեպի մեր հայրենիք, դեպի մեր սահման, դեպի մեր հայոց բանակ ու հայ զինվոր ուղարկենք, եթե կարելի է բուրըն ծափարությունները, մեր հարգանքն ու մեր սերը, մեր նվիրումն ու մեր ցավը, մեր հպարտությունը, մեր հոգում եղած հային վայել են ամեն ինչ ուղարկենք դեպի սահման, դեպի զինվոր, դեպի եռաբլուր, որ մնաց կիսատ, և դրանով կարողանանք մխիթարվել, ուժ առնել, կորով առնել, մեջքները շտկել, հառնել ու աշխարհին ևս մեկ անգամ ապացուցել, որ հայերն ապրել են, ապրում են ու պիտի ապրեն, և ոչ միայն, հայերն հաղթել են ու պիտի հաղթեն, դա լոգ բառեր չէ, դա պիտի լինի այդպես, որովհետև են 5000 և ավելի տղերքը, որ իրենց ամենաթանկը, իրենց կյանքը տվեցին մայրհողը պաշտպանելու համար, նրանք էլ հավատում էին, որ օրերից մի օր պիտի գա այն բարի առավոտը, որ կամ իրեն, կամ իրեն զավակները մեր նվիրական վայրերում լինեն, ոչ թե մտքով, այլ ոտքով, նրանք հավատում էին և պայքարում էին դրա համար, ու մենք հավատում ենք ու պիտի պայքարենք, որ տղերքի այսպես ասած ճակերտավոր անկատաշ, կիսատ թողած գործը հասնի իր շտարամանական ավարտին, դա լինելու է օրերից մի օր, գիտեք ինչու, որովհետև մենք պիտի հավատանք մեր ուժերին, որովհետև կգան ու կգնան այդ իշխանավորիկ, թակավորիկ, չգիտեմ ինչիկները, բայց հայի տեսակը, հայ զինվորը չպարտվող քաջորդին կմնա անպարտ, փառք ես հայ զինվոր, փառք ես հայոց բանակ, փառք ձեզ ու խոնարհում տղերք, ովքեր ընկան հանուն հայրենյաց, ովքեր կիսատ թողեցին իրենց կյանքը, ովքեր չապրեցին, որ մենք ապրենք, հավերժ փառք այն տղերքին, հավերժ փառք այն տղերքին, ովքեր ընկան 90-ականներին ու պաշտպանելով մայրհողը, հպարտորեն բերեցին հաղթանակ ու փոխանցեցին մեր սերնդին։ Մենք չենք կարող ասել, որ մենք չկարողացանք տեղ լինել, պարզապես հայ ժողովրդի պատմության էջերում եղել են այսպիսի հատվածներ, պատմության ընթացքում եղել են այսպիսի էջեր, որ հայը մի պահ ստիպված է եղել այսպիսի թվացյալ թուլության մատնվել, բայց նորից հառնել է, այդտեղ է, հենց այդ է կոչվում հայի իսկական կեն, փառք փառապանց հայ ժողովրդին, փառք մեր քաջորդիներին, փառք հայոց բանակին, այսօր էլ սիրելիներս, հենց սահմանին, այս վայրկյանին, հայ զինվորը, հայ տեսակը պայքարում է իր հայրենիքի, իր հողու ջրի համար, որովհետև մենք այսպես բոլորս չգիտենք, թե ով է պարտվել, բայց չի պարտվել հայ տեսակը, դա հաստատ է,
Չգիտեմ ովքեր են ինձ այդ համամիտ թե ոչ, բայց ես առաջարկում եմ բարձրացնել գավաթները հող ու ջրի, մայր հայրենիքի, հայոց բանակի ու փառապանց հայ զինվորի պատվին, ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը վառակած, հազար հազար լուսապսակ հոգիներով ճառակած, ու երկնահաս կոբարձունքին, Արարատի Սուրբ լանջին, կենսաշպիտ իր շողերը պիտի ժպտան առաջին, ու պոետներ, որ չեն պղծել իրեն շուրթերն անեցքով, պիտի գովեն քո նոր կյանքը նոր երկերով, նոր խոսքով, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք, փառք հայոց հող ու ջրի։